48 ուսումնասիրություն 216 մշտադիտարկում 2023-ի ընթացքում, 2022-ի համեմատ մի փոքր ավելի։ Պետական վերահսկողական ծառայության գործնեության հաշվետվությունն է կառույցի ղեկավար Ռոմանոս Պետրոսյանը ներկայացնում վարչապետին։ ՊՎՑ-ի խոշորացույցի տակ 2023-ին եղել են պետաիրավական, տնտեսական, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների, սոցիալական, գնումների գործընթացների, ստուգումների իրականացման, ռիսկերի գնահատման և վերլուծության, նաև իրավական ապահովման և օրինականության ոլորտները։ Գործնեության արդյունքներով նախաձեռնվել են Հակակորրուպցիոն կոմիտեում և քննչական կոմիտեում 90 քրեական վարույթներ, 22 թվականին թիվը 77 էր։ Եվ փաստացի ունենք վերականգնված պետական բյուջե և պետական հիմնարկների գանձապետական հաշիվների շուրջ 1.1 միլիարդ դրամ, 22 թվականին այդ թիվը 135 միլիոն էր։ Հատկապես վերականգնված գումարի մասով է տարբերությունն անհամեմատ մեծ, շուրջ 965 միլիոնով ավելի։ Արդյոք վերականգնվող գումարը համապատասխանում է դրա համար պետական համակարգի ծախսած ժամանակ ակին և միջոցներին։ Վարչապետը կարևորում է ոչ թե այդ գումարի չափը, այլ բովանդակությունը ընդգծում։ Իրավիճակներ կան, որ 1000 դրամ վերականգնելու համար արդարացված է 50,000 և ավելի դրամ ծախսելը։ Ձևակերպման խնդիրն է, թե մեր խնդիրը սկզբանե եղել է 1000 դրամ վերականգնելը, թե մեր խնդիրը եղել է օրինակ վերահսկողություն իրականացնելը, եւ այդ ընթացքում 1000 դրամ է վերականգնվել կամ 400։ Տեսականորեն իմ կալմամ դեպք կա, որ 1000 դրամ վերականգնելը ինքան պրինցիպիալ է, որ դրա համար կարելի է 50,000 դրամ, նույնիսկ 1 միլիոն դրամ ծախսել, որովհետև դա կախված է կոնտեքստից։ Հիմա օրինակ պետական եկամուտների կոմիտեի գործառույթների հետ կապված, էլի տենց հարց է ծագում։ Ես ասում եմ, լսեք, հարգելի գործընկերներ, երկրում 3000 post terminal կա, որով 0 գործարք է կատարվել։ Մեկի արձագանքը ի՞նչ է։ Դե ասում է, այդ 3000 պոստերմի լանել է գյուղերում բանում դրած, լավ ասենք, որ աշխատեր դրանով ինչքան շրջանառություններ ելնելու, թող մի 100 միլիոն դրամի շրջանառություն ելնել, այդ 100 միլիոն դրամի շրջանառությունից մի 6 միլիոն դրամ հարկ գեներացվեր։ Մենք ինչքան, ես ասում եմ, ոչ, այս այդ դեպքը չի, որովհետև դա նախ մարդու իրավունքն է, որ մենք պետք է ապահովենք, կենսաթոշակառուի, որ կարա անկանխիկ առևտուրանի, և երկրորդը դա օրենքի կատարման խնդիրը։ Մենք քանակական ցուցանիշներից պետք է անցում կատարենք որակական ցուցանիշների, և պրոբլեմները վերհանենք և լուծումներ առաջարկենք, կամ էլ էտելա պարտադիր չի, որ ՊՎՑ-ն ունենա բոլոր հարցերի լուծումները։ Կարա նաև ասի, որ այս խնդիրը կա, քաղաքականություն մշակող մարմին եք կամ իրականացնող, տեսեք ոնց եք լուծում, բայց այս պրոբլեմը կա։ Պարզապես թվային տրամաբանության մեջ մնալը չէ կառավարության առաջնահերթությունը, վարչապետի գնահատականն է։ Բովանդակային փոփոխություններ ունենալու համար պետական վերահսկողական ծառայությունը վերահսկողական գործառույթների արդյունքում ներկայացրել է 41 օրենսդրական փոփոխությունների առաջարկություններ, նաև 83 այլ բնույթի առաջարկ է արել, որոնք նպաստելու են փաստողումները վերացնելուն, անճշտությունները շտկելուն, պատասխանատու պաշտոնատար անձանց նկատմամբ ծառայողական քննություններ անցկացնելուն, նաև պատասխանատվության միջոցներ կիրառելուն։ 2023-ին քաղաքացիները ևս ավելի ակտիվ են եղել։ Ստացվել է 638 հանրագիր 2022-ի 589-ի փոխարեն։ Այդ 638 հանրագրերի շուրջ 47% ստացվել է իրավաբանական անձանցից, շուրջ 46% քաղաքացիներից, իսկ շուրջ 7% փաստաբաններից։ Վարչապետին են ներկայացվել նաև կոռուպցիայի դեմ պայքարի Հայաստանի ռազմավարական և միջազգային ծրագրերում ՊՎՑ-ի ներգրավվածության հիմնական ուղղությունները 2023-ի դեկտեմբերից։ ՊՎՑ-ն նաև խարդախության դեմ պայքարի Եվրոպական գրասենյակի գործընկեր պետական կառույցը։ Ձեկուցվել է նաև, որ պետական վերահսկողական ծառայության մասին օրենքում փոփոխությունների անհրաժեշտության պատճառն այն է, որ վարչապետի հանձնարարականով ծառայությանը վերապահվի պետական բյուջեի կատարման նկատմամբ ֆինանսա-բյուջետային հսկողության գործառույթը, նաև լուծվեն շուրջ 6 տարվա գործնեության ընթացքում ի հայտ եկած համակարգային խնդիրները։ Ծրագրերի վերահսկողության հարցում էլ վարչապետը կարևորել է ոչ թե քանակական, այլ որակական վերահսկողությունը, ավտոճանապարհների օրինակն է ներկայացրել։ Հիմա էլ մենք ճանապարհներ ենք կառուցում, 500 կիլոմետր ճանապարհ ենք կառուցել, կառուցել ենք լավ, բայց 3 տարի հետո այդ ճանապարհի վիճակը համապատասխանում է մեր ունեցած որակական ստանդարտին, թե չէ։ Ես հանձնարարում եմ, որ այս թեմայով կոնկրետ ՊՎՑ-ն ուսումնասիրություն անի, ընդ որում ոչ միայն փաստաթղթային, այլ գնալ ոնց որ սահմանված կարգն է, հանույթը վերցնել,
Բայց ես չգիտեմ, այդ մեթոդաբանություն ունենք թե չէ։ Թարմ ասֆալտի համար մենք ունենք մեթոդաբանություն։ Գնացինք, նայեցինք, տեսանք, որ շերտը ինչքան է, խտությունը ինչքան է, գնահատեցինք։ Բայց մենք մեթոդաբանություն ունենք գնահատելու 3 տարի հետո այդ ճանապարհը ինչ վիճակում պետք է լիներ եւ այդ վիճակում է թե այդ վիճակում չի։ Շատ լավ, հասարակականը պարզ է։ Թե չէ ճանապարհը հա կառուցեցինք, բայց ենթադրենք ինքը սկսում է արդեն քայքայվել շատ արագ։ Ու հետո մենք էլի պատասխան չունենք, չգիտենք ինչն է պատճառը։ Որտեւ էլ եմ ասում, անդադ տարբեր այս տարի եղանակը լավ չէր, բեռնափոխադրումն է շատացել, ծանր բեռնատարներն են շատացել, որի մեջ լեգիտիմ բան պիտի լինի, այդտեղ ստանդարտի հարց էլ կա։ Իմիջիալոց ասեմ, այդ տնտեսության արդիականացման ծրագրով, որ խթանում ենք տեխնիկայի ներմուծումը, հիմա ասենք մեր մոտ այն չափի ինքնագնաց սովորական մեքենաներ կան, որ երբեք Հայաստանում չեն եղել։ Բայց այդտեղ պետք է գնանք մեր ճանապարհների ստանդարտները, մենք այս տրամաբանության համար համապատասխանեցրել ենք, թե չենք համապատասխանեցրել։ Հանձնարականը տրված է, ակնկալիքը հստակ պատասխաններ ունենալն է։ Իրինամ Քրիստիան, Լուրեշ։